Սյունիքի արևելյան լեռնաշղթան առաջնագիծ է։ Ամբողջ երկայնքով հայկական դիրքերն են մի քանի տասնյակ մետր հեռավորությամբ ադրբեջանականը։ Հակառակորդի վերջին մասշտաբային հարձակումը տեղի ունեցել Հանրապետության հարավարևելյան սահմանագոտու հենց այս դիրքերի ուղղությամբ, որտեղ մարտական հերթապահություն են իրականացնում ժամկետային զինծառայողները։ Մեր տղաներն անմիջապես անցել են պաշտպանության և ոչնչացրել հակառակորդի գրոհող խմբերին։ Հակառակորդի հատուկ նշանակության գրոհայինների ճանապարհը փակել էին հայկական բանակի ժամկետայինները, պայմանագրայինները, երամսյա վարժական հավաքի մասնակիցները հրամանատարների գլխավորությամբ։ Երբ սկսեց ես գետնակի դիտորդ էի, հենց դուրսն եմ եղել, հետո մնացածին ձայն ենք տվել, միանգամից հելել են, մեր տեղերն ենք էլի զբաղացրել պոստում։ Երկամյա ծառայության անցած տղաների համար սա առաջին ամենախոշոր հարձակումն էր, որին դիմակայեցին ուժերի ներածին չափով։ Ամեն մեկս մեր տեղերը գիտենք, միանգամից գնացել մեր տեղերը զբաղացրել ենք ու տենց դիրքավորվել ենք, սպասել ենք հրամանին, երբ որ հրամանել եղել է, ինչ որ պետք է արել ենք էլի։ Ամբողջ գիշեր չդադարող կրակի պայմաններում խրամատից շարունակել են խոցել իրենց ուղղությամբ վազող թշնամու խմբերը։ Հետո ընթացքում էլ իրենք կրակվարել են, հանգստացել են, հետո մենք ենք էլի նույն ձևի իրենց պատասխանել ենք էլի, երբ իրենք սկսել են, մենք էլ այդ ժամանակ իրենց աղարժանի նույն ձևի սկսել ենք։ Թշնամու հրետանու հարվածներից հետո պատսպարվել են խրամատներում, խրամուղիներում, դրանից հետո հարվածները ավարտել են, դուրս ենք եկել, սկսել ենք վարել մեր մարտը, այսինքն հետ մղել թշնամու հարձակումը։ Մթության պայմաններում դժվար է ասել քանիսն են խոցել, հասցված վնասի ձայնն են լսել։ Հրետանու հարվածներից հետո առաջ խաղացումը փորձել իրականացնի թշնամին, բայց չենք թողել, ոնց տենում եք դիրքը ամուրա կանգնածա նորմալ է։ Դիրքը տեղում է ինչպես կար, այս ժամկետայինները գործել են հերոսաբար ու մոտեցող գրոհայիններին ոչնչացրել են իրենց խրամատներին չհասած։ Դրսևորել են արթիվների պես տեղեկը իրենց, ամեն մեկը իր առջև դրված խնդիրը կատարել է փառքով։ Վնասներ պատճառել ենք, ձայներից ենք լսել, հատկապես ահավոր գոռոցներ իրենց կողմից, իրենց դիրքից արդեն հետ քաշվելուց հետո։ Դիրքն ու բնագիծն անխոցելի մնացին ոչ միայն առաջնագծի պահապանների, այլև անմիջապես դիկունքում դիրքավորված հրետանավորների շնորհիվ, կապի միջոցներով ներդաշնակ գործելով են համատեղ ճնշել ադրբեջանական զորքին։ Մեր վրա հրետանիով աշխատել են, կրակել են մեր պոստի վրա, մենք էլ կոորդինատները տվել ենք, զեկուցել ենք վերադասին, կոորդինատները տվել ենք, այնտեղից էլ արդեն հակահարվածը տվել են։ Ականանետային ստորաբաժանումը նույնպես ինտենսիվ կրակով մասնակցել է մարտական գործողություններին, հարվածել են պլանային նշանակետերից մինչև նոր թիրախների ուղղությամբ։ Հետախուզության կողմից տրված ճշգրիտ տվյալների միջոցով շնորհիվ կատարել ենք իրենց կուտակումների ոչնչացում։ Ինչ կոորդինատ տվել են, նույն վարկյանին կրակել ենք այդ կոորդինատով ու թիրախին կպել ենք։ Առաջին մարտական մկրտությունն էր այս տղաների կյանքում, առաջին դարումն ու բեկումնային դրվագը։ Այդուհանդերձ գործել են խիստ կարգապահությամբ ու միմյանց աջակցելով։ Խուճապ չի եղել, բոլորս էլ հասկացել են, որ պետք է խուճապ չլինի, հավասարակշռված ամեն ինչը իր կարգով եղել է։ Ամեն վարկյան ուզում ենք չկորցնենք, որ իրանցից ավելի շուտ կրակենք ու ստացվում էր մեր մոտ։ Տղաները մեծ վնաս են հասցրել թշնամուն, հետևաբար նաև թիրախ դարձել հակառակորդի հրետանու հարվածային անօթաչուների համար։ Մեր ստորաբաժանման հրամանատարի վիրավորումից հետո շարունակել ենք կատարել կրակային խնդիրը, կատարել ենք պատվով ու ճշգրիտ ենք արել ամեն ինչ։ Իրենց ուղղությամբ կրակը մինչև վերջին պահն էլ չի դադարել, սակայն իրենք էլ չեն դադարել կռիվ տալ։ Այս տղաները հերոսական պայքար են մղել։ Ելա որ կողքերս կրակեն, օրինակ հետևը մինամյոտի, բայց դե մեզ չէր խանգարում այդ։ Չենք վախենում ոչ մի բանից, բոլորս էլ քաջ էինք ու անվախ կռվում էինք։ Այս դիրքում նույնպես առաջին ժամերն անցել են անդադար լիցքավորումով, կրակ արձակելով, հակառակորդի հանգստի ժամերին իրենք չեն հանգստացել։ Ամբողջ գիշեր կրակ ենք վարել, ընթացքում որ դադար եղել է, չենք հանգստացել, փորձել ենք ավելի շատ նայրատիպ լիցքավորենք, ուրեմն վարկյան նորից կռիվը սկսի, շարունակենք պայքարը։ Մարտական ակտիվ գործողությունները դադարել են, հարձակումներ չկան, երբեմն հնչում են կրակոցներ, հաջորդում է պատասխանը։ Զգոնությունն այդպես էլ այստեղ չի թուլացել, շարունակում են հակառակորդի ամեն շարժ դիտարկել, զեկուցել։ Պոստում դիտորդները միշտ էլ ուշադիր հետևում են ամեն շարժերը, ամեն ինչին էլ հետևում են, եթե ինչ-որ ուզում են էլի ասենք հարձակվեն, նույն ձևի մենք հակահարվածը տալիս ենք, իսկ եթե պոստից պոստ ասենք ավտով գնում են, գրանցում ենք, զեկուցում ենք,
սպասում ենք ինչ-որ հրամանի։ Մեր զենքերը զինամը թերքը տեղում է, բավարար այլի կրակային խնդիր կատարելու, միշտ պատրաստ ենք կատարելու մեր պարտքը, մեր հայրենիքին, եփել դալին պատրաստ ենք կռիվտալու։ Զինամը թերք զենք ամեն ինչն էլ ունենք, պատրաստ ենք, որ հարձակվեն էլի նույն ձևի հակահարվեստանք։ Ազնակազմի մոտ խուճապ չկա, ցանկացած պահին էլ պատրաստ են խնդիրը կատարելու, բարեհոգեբանական վիճակը նորմալ է, այս պահին էլ պատրաստ են։ Առաջնագծում հատուցման ոգին աննկարագրելի է։ Ժամկետային զինվորները սպասում են հակառակորդի հաջորդ սադրանքին։ Հարձակման դեպքում պատժելու են կորսված դիրքերի, զոհված ընկերների, հրամանատարների ու վիրավորների համար։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Արդեն հայտնի է, որ հակառակորդը միանգամից մի քանի ուղղությունից էր հարձակվել հայկական դիրքերի ուղությամբ, հատկապես թեժ եղել մարտերը հանրապետության արևելյան և հարավարևելյան թևերում։ Թշնամու հատուկ նշանակության խմբերի գրոհը կասեցրել են ժամկետային և պայմանագրային զինծառայողները։ Օրեր առաջ մարտական հերթափոխից հետո մարտնչող ստորաբաժանումներն իջել են դիրքերից և մեր նկարահանող խմբին պատմել մարտական գործողություններում ցուցաբերած արիության մասին։ Մենք շարունակում ենք ներկայացնել այն տղաներին, ովքեր վերջին մարտական գործողությունների ժամանակ հերոսաբար կռվել են առաջնագծում, կատարել են իրենց մարտական խնդիրը, հմտորեն ղեկավարելով մարտը և ճնշելով հակառակորդի բացահայտ ռազմական ագրեսիան։ Մոտավորապես ժամը 12-ին միջև սկսվելը ծառայությունն էին իրականացնում ըստ գրաֆիկի, սկսվելուց հետո բոլոր անձնակազմը մտան միանգամից խրամատները, ու սկսվեց հրետակոծությունը։ Երբ իմացանք, որ գողի մարտական դիրքում արդեն սկսում է մարտական գործողություն, սկսեցինք ապահովել կրակով, ճնշել և թույլ չտալ հակառակորդը ներթափանցի մարտական դիրք։ Այդ ժամանակ նաև սկսեց աշխտել նրանց ատսները, նաև մեր մարտական դիրքում։ Ժորան մարտական դիրքի ավակն է, պատմում է, թե ինչպես ինքն ու իր զինակից ընկերները տագնապազդանշանը ստանալուն պես արագ դիրքավորվեցին ու սկսեցին աննահանջ պայքարը ադրբեջանական մեծաքանակ ուժերի դեմ։ Որպես դիրքի ավակ, առաջնային ես պատասխանատվություն եմ վերցնում իմ կողակից, իմ ենթականների նկատմամբ, նոր հետո իմ, բոլորս գործել ենք հանուն հայրենիքի, հանուն մեր զոհված տղեկի և մեր զինակից ընկերների համար։ Համար մեկով բոլորս տեղավորվեցինք ամեն մեկ իր խրամաբջում։ Սկսեցին կրակելը, մի ժամ անցավ, հետո իրենք սկսեցին արդեն բացահայտ հարձակումը, տղեկը անցան արդեն շրջանաձև պաշտպանության։ Հակառակորդի հրետակոծությունները առաջնագծի այս հատվածում միաժամանակ մի քանի մարտական դիրքերի ուղությամբ գնալով հաստկանում էին, սակայն տղաները վստահեցնում են, խուճապային տրամադրություն մարտերի առաջին վայրկյանից մինչև վերջինը չի եղել, նույնիսկ այդ մասին մտածելու ժամանակ չեն ունեցել։ Բոլորս էլ գիտակցել ենք ինչի համար են կռվում, անավանդ որ մինչև մեր բանակ զորակոչվելը տեսել ենք, թե մեր տղերքը 44 օրյա պատերազմի ժամանակ ինչի հանուն ինչի են կռվել։ Տղերքի առած գործը շարունակելու համար մենք էլ ենք կռվել։ Եթե հիմա էլ ինչ-որ մի բան լինի, պատրաստ ենք նույն ձև կռիվտանք։ Ինչքան հնարավոր է խոցել ենք մեծաքանակ հակառակորդի կենթանի ուժ, ինչքանով հնարավոր է վարել եմ մարդ, պլյուս օգնել եմ տղեկին, իրենց տվել եմ մագազիններ, հասցրել եմ փամփուշներ, գրանատներ, ինչքանով հնարավոր է օգնել եմ նրանց։ Ու այսպես վստահ ու հստակ առաջնագծի մարտիկները շարունակում են ներկայացնել վերջին պատերազմում իրենց կատարած խնդիրները։ Մի քանի ժամ տևած համար դիմադրությունից հետո տղաներն ընկել են շրջափակման մեջ, որից դուրս են եկել հարևան մարտական դիրքի կրակային աջակցությամբ։ Շրջափակելու ժամանակ մենք կարողացանք իրանց հետ շպրտել դեպի իրանց պոստերը։ Մարտական դիրքից կրակով աջակցեցին մեզ, որպեսզի կարողանանք իջնել, իջանք ընդեղ, սպասեցինք այնքան ժամանակ, մինչև մեր հրամանատարական կազմը կարողանան մեզ ընդեղից հանել։ Այս կռվից հետո բոլորս իրար հետ ջերմ շատ ավելի եղբայրական ենք, քան թե ասենք սկզբից էինք իրար հետ։ Այսպիսի դրվագները շարունակելի են, թե ինչպես խրամատում, խրամատային ընկերությամբ հայրենիքի պաշտպանները իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ գործել են միասնաբար, մեկը մյուսին օգնելով ու իրար գոտը պնդելով։ Մեր մարտական ոգին բարձր է, 44 օրյա պատերազմը տեսնելով ես բանակ եմ եկել են գիտակցության, որ պետք է պահեմ իմ հողը, իմ հայրենիքը, որտեղ մենք ենք այս հողը, մենք պետք է պահենք, ուրիշ ոչ մեկ հաստատ չի գալու, որ այս երկիրը պահի։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան։